Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի հայրենակիցներ, քույրեր եւ պայրեր, նորից էլի անդրադառնանք մի քանի օր շարունակվող այսպես կոչված ապօրինի սահմանազատման սահմանագծման գործընթացին, որը որևէ մի աղեշ ունի իրական սահմանազատման եւ սահմանագծման հետ։ Միակողմանի շիշումները, որոնք որ կատարվել են ադրբեջանական կողմին, արդեն իսկ այսօր իրենց արտացոլում են գտնում Կիրանց գյուղի տարբեր հատվածներում տեղադրված շուներով։ Արդեն իսկ առաջին շուներն են տեղադրվել Կիրանց գյուղում, այնտեղ գյուղը բաժանելով երկու մասի, ադրբեջանական և հայկական։ Առանց որևէ մի անվտանգության երաշխիքի, առանց որևէ մի միջազգային ստանդարտներ, միջազգային նորմերի կիրառման, միակողմանի շիշումներ են իրականացվել։ Հավետատության մեջ Հարևան Վրաստանի հետ 30 տարի իրականացվում է սահմանազատման սահմանագծման գործընթաց, որ մի քանի մետր տարածքի համար 3 տարի եւ ավել ճշտումներ են իրականացվել։ Ուզում եմ հասկանաք, որ սա չկա աշխարհում մի պրակտիկա, որտեղ որ գյուղը բաժանելով երկու մասի իրականացվի նման գործընթաց։ Ամբողջությամբ ապօրինի է, և այս իշխանությունները նոր արդեն հունիս ամսին, ուշադիր երեք, հունիս ամսին ազգային ժողովում պետք է հաստատեն սահմանազատման և սահմանագծման նորմը։ Նոր հունիս ամսին ազգային ժողովում պետք է հաստատեն։ Այսինքն առանց հաստատելու, առանց նորմեր հաստատելու, առանց որևիցե մի բանի, զիջվում է կեսական նշանակություն ունեցող տարածքներ, առաջնագիծ, գերիշխող դիրքեր, Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը, սրբավայրեր, եկեղեցիներ, սահմանը հասնելու է Կիրանց գյուղի կետրոնում գտնվող դպրոցի հարևանությամբ։ Եվ ինչպես պետք է հայ մարդը հավատակ լինի, և որևիցե մեկը այստեղ կանգնած կարող է իր երեխային ուղարկել դպրոց, եթե ադրբեջանցի հատուկ ստորաբաժանման նշանակության հատուկ ստորաբաժանումները Յաշմա և Կոմանդո դպրոցի հարևանությամբ են լինելու։ Եվ ուշադիր, օկուպացիոն ռեժիմի ղեկավարը հայտարարում է, որ ձեր անվտանգությունը ճիշտ է, չենք ապահովելու, կարող է 7 օր խաղաղ լինի ու 7 օրը պատերազմ, 7 օր բայց կարող է խաղաղ լինի, չեմ ասում 100% անոնց, բայց մի 7 օր մտածում եմ, որ կարող է խաղաղ լինի ու 7 օրը կարող է պատերազմ լինի։ Եթե չեք ուզում ադրբեջանցիներին տեսնեք, ինչ պետք է անենք, ծարտ ընկեք, ես առաջարկում եմ, իրենց գլխին ձունգա, իրավ հավեսով գլխներին ձունգա, մենք էլ ծարտ ընկեք իրենց գլխին, ուրեմ ես մարդկանց ուղեղները, ընդհանրապես գործելու, ընդհանրապես հասկանալու, տրամաբանելու հատկություն չունի։ Սիրելի հայրենակիցներ ջան, որ մի խելքը գլխին մատը կարա առաջարկի, որ անվտանգությունը կարա ապահովի ծառով, և ադրբեջանցին է ծառը տեսնելով չի հարցադրի։ Սա նորից եմ կրկնում, նաև հիմք է դնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմակերպման։ ուշադիր եղեք, սիրելի հայրենակիցներ, այսպես կոչված սահմանապահ զորքեր տեղակայելով, 5000 սահմանապահ ունենալով Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը լուծարվելու են ու պահանջներ
ճակատամարտի մասնակիցները փողոքով պետք է հանձնվեն ադրբեջանական կողմին, որովհետև ադրբեջանում համարում են հանցագործներ, պատերազմական հանցագործներ. 90-ական թվականների մեր անվտանգությունը ապահովող մեր հերոս հայրերը, մեր եղբայրները ադրբեջանի ցուցակներով հանցագործ են, ինչ պետք է անեն, պետք է պահանջեն այս իշխանություններից, ասեն, դե քանի որ դուք այստեղ մեր ներկայացուցիչներն եք, այս մարդկանց հանձնեք. Ոչ որ Արցախում է ռազմաքաղաքական ղեկավարությանը հանձնեցին, հիմա էլ այստեղ ցուցակները Բաղարիսում հրապարակվել են, նախնական ցուցակներն են իմիջայլոց, այդ ցուցակները կարա ավելի շատանա, երբ ասեն, դե որ չհանձնենք ես մարդկանց, պատերազմա լինելու, ժողովուրդ ջան, պետք է ես մարդկանց հանձնենք, կգնան կամոզեն, կասեն, գյուղի ժողովրդի, կասեն, գյուղի ժողովուրդ ջան, դուք էլ գնացեք իրանց, էլ ասեք, գումար կտանք, լավ կլինի ձեզ համար, ինչա պետք է, կկոմպենսացնենք, մենակ ես մարդկանց հանձնենք, հանկարծ պրոբլեմի առաջ չկանգնենք, այսինքն ես աբսուրդ, աննորմալ, շիզոֆրենիկ երևույթը պետք է մեր մեջ սպանենք, մարենք, վերացրենք, հայ ժողովուրդը այդ տեսակը չի եղել, հայ մարդը այդ տեսակը չի եղել, որ ուրանա իրա սրբությունները, իրա հայրենիքը, իրա տունը, իրա հողը, և շատ կարևոր է, որպեսի մենք ցուցաբերենք միասնություն, հիմա ինչ են ուզում սրանք անեն, սասափած են, որ մի խումբ պատգամավորներ, լրագրողներ, սրբազան հայրը, հակարծ ներշմտնի գյուղ, ներշմտնի գյուղ, որովհետև ինչ են ուզում արեն, ուզում են ֆախի ապեկության մեջ տարել գյուղացիներին, ասել հայրը տակ չկա, փողը վերցրեք, և մորացեք ամեն ինչ, միջև կգա նորելի, նոր պահանջները, այսինքն կակվի պատմությունը, միջև նոր պահանջ դնելը, հանգիստ մնացեք, հանգիստ ապրեք, գյուղի բաժանված է մի հատվածում, լրտեսնեք ինչ անում, ինչ պահանջներա ներկայացնում, իմիջայլոց գյուղացիների հետ հանդիպման ժամանակ, ինքը գյուղացիներին ես վերջ հանդիպման ժամանակ չի խփել, ասելա կիսելու եմ կիսումա, ասելա անվտանգությունը չեմ կարողանալու երաշխավորեմ, ասելա, մարդը ասելա, որ չեմ կարողանալու անվտանգությունը երաշխավորեմ, հիմա ոստիկանությանց շղթան, որը որ այստեղից սկսում է իրանց գյուղում ավարտում, որը հազարավոր ոստիկանական ստորաբաժանման ներկայացուցիչներ, այսօր մեր փառապանց ոստիկանական համակարգը, որը որ առանց բանի եմ ասում, ժողովուրդ ջան, շատ ժամանակ մենք իրանց մեծամասնությունը, ես շատ շատերի գիտեմ, ճանաչում եմ, արժանապատիվ մարդիկ են, բայց կա մի խումբ, որը որ ուզումա, որ այս մարդկանց, որոնք որ երկար տարիներ իրենց պատով իրենց ծառայությունը իրականացրել են, և իրոպես մեր անվտանգությունը ապահովել են, ոսկեպարից սկսած մեր ոստիկանները 90-ական թվականներին պահել են մեր Հայաստանի Հանրապետության սահմանները, ես խնդրում եմ միակ ծափահարենք բոլոր են ոստիկանների, որոնք տարբեր ժամանակահատվածներում մեր հայրենիքի սահմանակիցը պահել են, փառք ու պատիվ խոնարհում բոլոր այդ տղաներին, ես չեմ մոռանում 90-ական թվականներին դեր երիտասարդի, և նաև ձևավորվում էր մեր այս առաջնագիծը, Տավուշի առաջնագիծը, բազմաթիվ արժանապատիվ ոստիկաններ հերթապահություն էին իրականացնում և պաշտպանում էին մեր Տավուշի սահմանները. Այսինքն, մենք ունենք շատ ու շատ օրինակներ Արցախյան ազատամարտից, Տավուշի ազատամարտից, և այդ ամբողջ ընթացքում պատվով և արժանապատվությամբ իրականացրել են իրենց գործառույթը, բայց այսօր այս մարդկանց, որոնք որ շատերը, ես համոզված եմ, շատ շատերը ամոթի զգացումով են եկել, պահում են այստեղ, որ գյուղը դատարկվի,